Ողջույն մեր սիրելի հետևորդներ, այսօր ներկայացնում եմ մեր նոր մասնագետին, որի հետ համագործակցում ենք վաղուց, բայց արդեն մեր կենտրոնում մեր տարածքային պայմանները թույլ են տալիս, որ իրականացնենք հոգեբանական եւ հոգեբանական խմբավորումների մի շարք այլ մեթոդիկաներով զբաղվող մասնագետ, հոգեբան ֆասիլիտատոր Մայա Մեսրոպյան։ Ինչ է հոգեբանությունը, ինչ է ֆասիլիտացիան, ինչ մեթոդներով ենք աշխատում եւ ինչ խնդիրների դեպքում է պետք դիմել, որպեսզի վերջնական մեր ֆիզիկական ինքնազգացողության լավացման հետ, որը մենք փորձում ենք ապահովել մեր բազմամյա փորձի ընթացքում, նաև միացնում ենք ահա հոգեեմոցիոնալ վիճակի վերականգնում, վախերի, տագնապների, նյարդային վիճակների վերացում, ինչպես նաև յուրաքանչյուրը կփորձի ինքը վերլուծել ինքն իրեն, հա, եւ ձեր օգնությամբ Մայա, գիտեմ, որ ստանում ենք բազմաթիվ լավ արդյունքներ, նույնիսկ 1-2 սեանսների ընթացքում, խոսենք այդ մասին։ Շատ լավ։ Ես ներկայացնեմ իմացողների համար եւ նաեւ չիմացողների համար ինչ է հոգեբանությունը, ինչ է ֆասիլիտացիան, ինչքանով իրար նման են եւ ինչքանով են իրարից տարբեր։ Հոգեբանական սեանսների ժամանակ այցելուին եւ հոգեբանը հանդիպում են, ունենում են ընդհանուր պայմանավորվածություններ, որովհետեւ այս հանդիպումները տևելու են երկարատև, կարող է տևել անգամ 2 ամիս, 3 ամիս, ունենում են հստակ ժամ եւ տեղ։ Եվ աշխատանքը այդքան ամիսների ընթացքում տևում է մեկ հայցի շուրջ։ Եվ մարդիկ կարող են ձանձրանալ։ Շատերը սիրում են իհարկե գալ զրուցել, խոսել, բայց կան նաև մեր անհամբեր ժողովուրդը, ես գիտեմ, որն ուզում է արագ, անմիջական արդյունք։ Ես էդ էի ուզում նշել, որ ֆասիլիտացիան հնարավորություն է տալիս ուղղակի հանդիպում ձևավորել, աշխատանքը սկսել եւ մեկ հայցի ժամանակ ընթացնել, հա, ընթացք տալ եւ ավարտել, այսինքն մեկ հայցը ավարտել մեկ հանդիպումից։ Իսկ մեկ խնդրի լուծում, մեկ խնդրի լուծում, որով դիմում է, կարող է հենց մեկ սեանսի ժամանակ լուծում ստանալ։ Ոչ թե մենք շարունակաբար հանդիպում ենք եւ քննարկում ենք նույն խնդիրը, այլ մեկ հանդիպման ժամանակ ենք հարցի լուծում տալիս։ Դա հորինակապ է մեր ժամանակակից զբաղված մարդու համար եւ հատկապես այս ստրեսային վիճակներում, որպեսզի արագ դուրս բերենք։ Այո, ժամանակակից մեր ժամանակները ցույց են տալիս, որ դանդաղ process-ները ժամանակակից մարդու համար չեն։ Այո, մեթոդներ են ստեղծվում, որոնք թույլ են տալիս արագ քայլելու առաջ, արագ ունենալու այդ իրենց խնդիրների լուծումը եւ համակարգային համախմբումները դրանք հոյակապ մեթոդներից մեկն է, որին տիրապետում եմ ես եւ կուզենամ, որ ներկայացնենք մեր հանրությանը։ Այս մեթոդով աշխատում ենք on-line տարբերակով, որովհետև ներկայիս տեխնիկան դրա հնարավորությունները տալիս է, կարող ենք աշխատել նաև առերես, երբ որ կա 2 հոգի ֆասիլիտատոր եւ հայց ներկայացնող, մինչեւ COVID-ի այս ընթացքը, այո, մենք աշխատում էինք նաև մեծ խմբային հավաքներով, շատ հետաքրքիր է, դա ուղղակի բառերով ինչքան էլ որ ներկայացնեմ, մարդը գոնե մեկ անգամ պետք է ներկա լինի եւ իր վրա զգա։ Եվ այս աշխատանքները հենց տարբերում են նրանով, որ ուղղակի ոչ թե լեկցիոնում ասում ենք, խոսում ենք եւ ներկա մարդը ուղղակի լսում է, այլ հենց ինքը դառնում է ներգրավված։ Ներգրավված լինելը ինչ է նշանակում, նա ներկա չէ ուղղակի որպես դիտորդ։ Մի մասը լինում է որպես դիտորդ, իսկ մյուս մասը իրենք ներգրավում են դաշտում, ստանձնելով դերերը եւ մարդը վերցնելով դերը, մտնելով դեպի դաշտ, ունենում է 30%-ով իր թերապևտիկ բուժումը։ Ես ուզում եմ ցույց տալ, նախ ներկայացնեմ, որ համախմբման հեղինակը Բերտ Խելինգերն է, ազգությամբ նա գերմանացի է, ցավում եմ, որ 2 տարի առաջ Բերտ Խելինգերը հեռացավ կյանքից, բայց մեզ թողեց այս մեծ հավաքագրական շատ արդյունավետ մեթոդը։ Այս մեթոդը էներգետիկ աշխատանք է, շատերին հարց կծագի, ինչպես թե էներգետիկ։ Այսինքն, եթե սովորական խորհրդատվության ժամանակ երկու կողմերը անընդհատ խոսում են, քննարկում են եւ ընթացքը շեշտը դրված է խոսքային կոմունիկացիայի վրա, այս աշխատանքը մի մեթոդ է, որի ժամանակ անգամ խոսքերը պետք չեն։ Տեսեք, օրինակ Արմենե ջան, եթե ես եկել եմ ձեր մոտ ու նստած եմ տխուր, առանց խոսքի դու կարող եք գլխին գնել, որ ես տխուր եմ, թե չէ։
Կարող եմ իհարկե Անգամ- արտաքինից, բայց ամեն դեպքում խաբուսիկ է միայն տեսքը։ Բայց անգամ Բայց միմիկայից, իմ մարմնի ձևից, դիրքից, իմ ներս մտնելու քայլվածքից, հա, աչքերի ժեստիկուլյացիայից, հայացքի թախծից դու կարող եք ենթադրել, որ այսօր ինչ-որ մի բան պատահել է իմ դիմացի մարդու հետ։ Ընդհանրապես բժշկության մեջ հատկապես նախկինում, երբ չկային այսքան ապարատային մեթոդներ, բժիշկը առաջին հերթին հաբիտուսով, այսինքն արտաքին տեսքով էր որոշում շատ խնդիրներ տարբեր ներքին օրգաններից։ Անգամ հիվանդությունները, ինչ տեսքով մտա, ոնց նստեց, ոնց խոսեց, եւ այս բոլոր սիմպտոմները օգտագործում ենք մենք մեր դաշտում տեսնելու եւ դաշտում առաջնորդվելու համար։ Այս դաշտը այլ կերպ ասված կոչվում է գիտուն դաշտ։ Ինչի գիտուն դաշտ, որովհետեւ երբ որ կա մարդ, կա հայցը հնչեցնելուց հետո դաշտում ձևավորվում է մթնոլորտ, միջավայր եւ սկսվում է էներգետիկ շարժ։ Շատ դեպքերում ես ուզում եմ ներկայացնել, որ աշխատանքը ընթանում է 3 մակարդակով։ Ինչ է նշանակում 3 մակարդակը։ Առաջին մակարդակը, երբ որ մարդը ներկայացել է ունի խնդիր, պատմում է եւ այո, տվյալ խնդիրը կապված է իր անձի հետ։ Այսինքն նա տվյալ խնդիրը զգացել է իր մաշկի վրա, իր կյանքում է պատահել։ Երկրորդ մակարդակը մարդը հնչեցնում է հայցը, բայց երբ որ աշխատանքը ձևավորվում է, մենք տեսնում ենք, որ խնդիրը կապված է ոչ թե մարդու հետ, այլ օրինակ նա եղել է 7 տարեկան, 5 տարեկան, մանկական տարիքում, բայց ինչ որ դժվար պրոցեսներ է, փոխհարաբերություններ է, տրավմաներ է տեսել իր ծնողների հետ կապված։ Շատ սիրելով հանդերձ, սրանք փոխառնված էմոցիաներ են, փոխառնված սեր է, սիրո այլ դրսևորում է, հիվանդագին դրսևորում է, սա առողջ սեր չի, բայց շատ սիրելն է հիմքում, երբ որ երեխան որպես բեր ծնողների էմոցիան վերցնում է իր վրա, դաշտը ցույց է տալիս դա տեսնելու։ Սա կոչվում է երկրորդ մակարդակ։ Երրորդ մակարդակի դեպքում աշխատանքը այնքան խորքային է գնում, որ մենք տեսնում ենք անգամ կապված ստրեսային իրավիճակներ, խորը պատմություններ, թաքնված գաղտնիքներ, որոնք տանում են դեպի խորը արմատներ, դեպի տատիկներ, պապիկներ, տատիկները անգամ տատիկներ, այսինքն տոհմական արմատներն են տանում։ Հիմա դուք կարող եք հարցնել, դրանք ինչ կապ ունեն մարդու հետ, հա, ինչի համար է դա երևում կամ ինչ օգուտ պետք է լինի ունենա, երբ որ մարդը հնչեցնում է հայց, բայց մենք աշխատելու ենք ենթադրենք տատիկի հետ։ Սրանք այն դեպքերն են, որ ընտանիքի համար խորը ստրեսային են, մենք խոսելու ենք ստրեսներից, ստրեսային իրավիճակների ժամանակ ոչ մի էմոցիա, ոչ մի տեղ չի անհայտանում։ Սրանք մնում են մարդու մարմնում, մարդու հիշողության մեջ, մարդու հոգեկանում։ Եվ եթե ստրեսային իրավիճակներում մարդը չի ունենում ռեսուրս եւ դա ուղղակի հոգեկանը դիմակայելու համար ուղղակի քող է գցում եւ փակում է, բայց առողջ չի։ Այո, սա ուղղակի փակում է, որ ասում ենք չհիշեն, չհարադառնան, բայց սա առողջ վիճակ չի։ Ապա այս չափորված էմոցիաները նստում են մեր մարմնում, իսկ հետո փոխանցվում են սերնդեսերուն։ Մեր ուղեղը, նեյրոնային կապերը չեն ընդունում ոչ ավարտուն պատմություններ։ Եվ ինչի համար է, որ օրինակ լսած կլինեք, մարդիկ ասում են նմանատիպ պատմությունների մեջ եմ ընկնում, ինչի համար, որ մարդը եւս մեկ անգամ շանս ունենալու այդ պատմությունը, բայց փոխելու։ Այսինքն ստրեսային վիճակը կարող է կրկնվել։ Նույնն է, այո, որովհետև դուք ավարտի չեք հասցրել, չեք վերապրել, վերլուծել, դուրս չեք հանել ձեր մեջից։ Հոգեբաններն ասում են գեշտալտը չի փակվել։ Գեշտալտ նշանակում է ամբողջություն։ Այսինքն ապրել, էմոցիան ապրել, բերել գիտակցական դաշտ, հասկանալ, ընդունել, որից հետո մարդը ունենում է աճ, անձնային աճ է ապրում եւ ունենում է արդեն հմտություն, հաջորդ անգամ երբ որ ինքը անցնում է նմանատիպ պատմության միջով, իրեն չեն սովորեցրել, բայց իր սեփական փորձով ինքը ունի ռեսուրս, այո, առաջ քայլելու եւ ոչ թե կծկվելու եւ մնալու Մայան ջան, շատ հետաքրքիր է, գիտեմ որ կարող ենք անverջ խոսել, ու մենք հանդիպելու ենք, որովհետեւ տարբեր խնդիրների դեպքում տարբեր մեթոդներով է աշխատում մասնագետը, ուղղակի ասեմ, որ
վախերը, տագնապները, այ ներքին Ներանձնային խնդիրները։ Տեսեք, եթե մենք ասում ենք ուղղակի ներանձնային խնդիր, բայց ամեն խնդիր սկսում է ներանձնային, այսինքն մարդը միշտ գտնում է, որ դիմացինն է մեղավոր, բայց ոչ, դիմացիները մեղավոր չեն, խնդիրը անձի ներսում է եւ սկսում ենք անձի հետ աշխատել։ Այս մեթոդը աշխատում է ներանձնային խնդիրների հետ, միջանձնային խնդիրների հետ, ընտանիքի ներսում ընտանեկան բոլոր փոխհարաբերություններն է շտկվում։ Բայց աշխատում եք կոնկրետ մի կոնկրետ անձի հետ, այո, հենց հետաքրքիրը դա է, որ մենք աշխատում ենք մեկ մարդու հետ, հայցը ներկայացնողի հետ, բայց փոխվում է նրա հարազատները շրջապատը, իր սենսորային համակարգը, այդ կոմունիկացիան այնքան է լավանում, որ նա սկսում է լավ հարաբերվել եւ ընտանիքի անդամների հետ, սկսում են դրական հոսքեր գալ իր կյանք։ Հա, ծանոթների հետ աշխատավայրում է փոխվում, այս մեթոդը նաև օգտագործում են կազմակերպություններում հնարավորություն է տալիս տեսնել, դիտարկել, վերհանել բաժանմունքներից, որ բաժանմունքն է թույլ աշխատում, որտեղ են, ասենք, մարդկային ռեսուրսները ավելի կենտրոնացրած, որոնք որ պետք չեն, դրամական հոսքեր ուր են գնում։ Ասեցի դրամական հոսքեր, կարևորը կարող են այս մեթոդով աշխատել, իրանց մուտքերը, ելքերը, փողի հետ կապված բոլոր թեմաները կարող են մարդիկ շտկել։ Եկեք թողենք մնացածը հաջորդ մեր հանդիպմանը, որովհետև գիտեմ, որ երկար լսել պետք չի, պետք է քայլեր ձեռնարկել, ընդհանրապես զանգահարել, հերթագրվել, մասնագետի մոտ այցի, խորհրդատվության եւ նույնիսկ այդ առաջին դաս խորհրդատվությունը, ինչպես նշեց Մայան, կարող է միանգամից փոխել ու ավարտին հասցնել ձեր վաղուց մնացած խնդիրները։ Կարող է լինել այլ խնդիրներ, որոնք բացվեն, որոնց հետո անդրադառնանք այլ դասերի այլ հանդիպման ժամանակ, բայց հիմնականում դա կախված է ձեր ներքին խնդրից, խորությունից, նույնիսկ կարող է շատ բարդ թվալ ձեզ այդ խնդիրը, թվա, որ դուք դուրս չեք գալու դրա մեջից, բայց ընդհանրապես մեկ սեանսում դուրս գաք։ Այնպես որ սիրելիներս, մենք սիրով սպասում ենք, կարող եք զանգահարել Aeroflex կենտրոն, հերթագրվել հոգեբան ֆասիլիտատոր Մայա Մեսրոպյանի մոտ, ձեզ բոլոր պայմանները կներկայացնենք նաև մեր էջում, հետևեք անպայման եւ Facebook-յան եւ Instagram-յան մեր էջերին, որտեղ տեղադրվելու են նաև հետագայում տեսանյութեր, այլ մեթոդների, այլ խնդիրների դեպքում ինչպես է մասնագետը աշխատում, ինչ նորություններ կան աշխարհում հոգեբանական տարբեր նոր ծրագրեր, նախասիրությունից, իր բնույթից, իր բնավորությունից եւ ընտրած մեթոդից։ Շնորհակալություն աշխատելու։